Են որ ասում են հերիք եղավ, բոլ եղավ, այ իսկականից սրա համար են ասում, էլի։ Այս Ղարաբաղյան կլանը պարբերաբար ինչ որ տենց մարդիկ ուղարկելով վարչապետի մոտ, բա մենք հերոսաբար կռվել ենք, Ղարաբաղյան բարձրաստիճան զինվորականները դեսը դեն, հիմա դրոյի փողոցի վրա եմ, Բոլիժնիկները, Զեյթունի իմ փողոցն է, որտեղ ես ապրել եմ, մեծացել եմ, ստեղ եմ մեծացել, ապրում եմ 5 հարկանի շենքում, կառուցված երևի դեռ Ստալինյան ժամանակներում, 40 քառակուսի մետր բնակարանում, տենց, իմ բնակարանն է, մեր բնակարանն է, որտեղ ապրել մեծացել եմ, էլի որպես այդպեսին։ Այ այս շենքը, որ դուք տենաք, այ այս նորակառույց շենքը դրոյի փողոցի վրա, Քանաքեռ Զեյթուն համայնքի։ Կառուցումը Ղարաբաղցի գեներալներից մեկը։ Արա որտեղից Ղարաբաղցի գեներալին այնքան փող, որ ինքը կարենա Երևանում կառուցի բազմարկ շենք։ Որտեղից ինձ այդ հարցի պատասխանը ով կարա տա։ Ու այդտեղից արդեն չի գալի են պատասխանները, թե խեր մեր բանակը այդ վիճակին 44 օրյա պատերազմին։ Որտեղից Ղարաբաղցի գեներալին բազմահարկ շենքերի կոմպլեքս կառուցելու համար փող։ Ով կասի ինձ։ Ով կտա այդ հարցի պատասխանը։ Մենք հերոսաբար, դուք հերոսաբար լափել եք մենակ, լափել եք փողերը մեր բանակների ու լափել եք նաև մեր երեխեքի կյանքը։